1998-ից սկսած ապրիլի 9-ը եղել է Հայաստանի Հանրապետության նախագահների երդմնակալության օր։ Երկու անգամ ապրիլի 9-ին տված երդմամբ պաշտոնավարումն սկսել է Ռոբերտ Քոչարյանը։ Երկու անգամ էլ այս օրը եղել է Սերժ Սարգսյանի պաշտոնամուտի օր։ 1998-ի ապրիլի 9-ին արտահերտ նախագահի ընտրությունների արդյունքով հաղթող ճանաչված Ռոբերտ Քոչարյանի երդմնակալությունը օպերայի և բալետի պետական ակադեմիական թատրոնի շենքում էր։ Արարողակարգին ներկայացրել նախագահական մրցավազքում Քոչարյանի հիմնական մրցակից թեկնածուն Կարեն Դեմիրճյանը։ Փոխարենը ներկայացրել Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, ով ճեմասրահում հանդիպեց և շնորհավորեց Ռոբերտ Քոչարյանին։ 2003-ի ապրիլի 9-ին արդեն Ռոբերտ Քոչարյանի երդմնակալությունը կառավարության նիստերի դահլիճում էր։ Դեպի այս տարածք տանող բոլոր ճանապարհները փակված էին փշալարերով, որպեսզի նախագահի ընտրության արդյունքները կասկածի տակ առնող հանրահավաքի մասնակիցների կոչերը ներսում լսելի չլինեն։ Իշխանությունը ջանացել էր, որպեսզի ընդդիմադիրների հանրահավաքի մասնակիցների թիվը հնարավորին փոքր լինի։ Չէր աշխատում քաղաքային տրանսպորտը, իսկ մետրոյի գնացքները հանրապետություն կայարանում կանգառ չէին անում։ Ընդդիմության հանրահավաքը մեկնարկեց Մատենադարանի մոտից, ապա երթով շարժվեց կառավարության նիստերի դալիճի ուղությամբ Մելիք Ադամյան։ Իշխանությունը ձգտեց կանխել երթը, ցուցարարների, այդ թվում քաղաքական գործիչների նկատմամբ ուշք իրարվեց։ 2008-ի ապրիլի 9-ին արդեն երդմամբ Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնն ստանձնում էր Սերժ Սարգսյանը։ Արարողությունը, ինչպես Քոչարյանի Անդրանիկ պաշտոնամուտի ժամանակ, օպերայի շենքում էր։ Այս նույն օրը սակայն լրանում էր նաև մարտի 1-ի զոհերի մահվան 40-րդ օրը և Միասնիկյանի արձանի մոտ բողոքի բազմամարդ ակցիա էր։ 2013-ի ապրիլի 9-ին Սերժ Սարգսյանը մարզահամերգային համալիրում էր երթվում լինել Հայաստանի Հանրապետության անկախության, տարածքային ամբողջականության և անվտանգության երաշխավորը։ Նույն պահին ազատության հրապարակում երթման այլընտրանքային արարողություն էր կազմակերպել իրեն ընտրություններում հաղթած համարող Ռաֆֆի Հովանիսյանը։ Պայքարելու եք ամենուր, պայքարելու եք սիրով, պայքարելու եք հավատքով և չեն հոգնելու։ Ռաֆֆի Հովանիսյանը հարթակից հորդորեց Հայաստանի իրավապահ համակարգի բարձրաստիճան պաշտոնյաներին կամ հրաժարական տալ, կամ ձերբակալել իրեն։ Հովանիսյանն այդ օրը Հայաստանի քաղաքացիներին կոչեց հակառակ ոստիկանության իր ձևակերպմամբ ապօրինի պահանջի երթով հասնել ծիծեռնակաբերդ, ընդ որում քայլել Պարտադիր Բաղրամյանով, ազգային ժողովի Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրերի առջևով։ Միշտ բողոքական ընտրազանգվածը ձգտում էր մուտք գործել Բաղրամյան, ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին հաջողվեց Ռաֆֆի Հովանիսյանին ծիծեռնակաբերդ հասցնել այլ ընտրանքային ճանապարհ, շրջանցելով Բաղրամյանը, այստեղ միասնական աղոթք հնչեց։ այս օրը սահմանադրական դատարանը քննարկում էր Նիկոլ Փաշինյանի հայցը թիվ 10 ընտրատարածքում պատգամավորի ընտրության արդյունքները չեղյալ հայտարարելու մասին։ Քաղաքացիական ակտիվությամբ աչքի ընկավ ի պաշտպանություն հայցվոր կողմի ցույցի մասնակից Վարդգես Գասպարին։ Ես ուրեմն որպես քաղաքացիական հասարակության ճարտարապետ եւ առաջնորդ Լևոն Պետրոսյանի գաղափարները մի փոքրինչ կրող անձնավորություն գիտեմ, որ քաղաքացիական հասարակությունը ձևավորվում է այն պահից, որ յուրաքանչյուր ոք պաշտպանում է իր նվազագույն իրավունքը, իր բողոքելու իրավունքը։